Նարնջի հյութը overline լավում է ուղեղի աշխատանքը։ Եթե զգում եք, որ հոգնե՞լ եք, օိုင်းևս երանգ չունեք, սուրճի փոխարեն փորձեք նարնջի հյութ խմել։ Մասնագետներն ասում են, որ այն նույնպեսoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverline Հետազոտության ճարճանակերում դիտնականները երկու օրվա ընթացքում 24 երիտասարդ տղամարդկանց բարդ առաջադրանքներ ու տեստեր էին տալիս։ Առաջին օրն առ, առաջադրանքից առաջ նրանց տվել են մեկ բաժակ թարմ նարնջի հյութ։ Երկրորդ օրը նրանց տվել են շաքարաճուր բուրավետ հավելումներով, որը նույնպես նարնջի հյութի համ ուներ։ Առաջին օրը փորձի մասնակիցները շատ ավելի լավ ու արագ են կատարել առաջադրանքները։ Եվ ավելի li usha diren yegel kan yekror tore nuynis 6 jam heto tghamartkei gerandov liein amenayn havanakanutyam ais efekte kapaktsvats e flavonidneri ayn oktakar nyutheri het voron kan shat mrkherum hataptdugnerum u vanjaregenum dran karogen barelavel ugheri adjan shorjanarutuna dranovins npasttelov ugheri bjizneri michev tvialneri arak pokhantsmane Դրա համար էլ հետազոտության հեղինակները խորհուրդ են տալիս առավոտյան ուտել ֆլավոնիդերով հարուստ մրգեր կամ խմել դրանցից պատրաստված հյութ։ Դա կօգնի մի քանի ժամ պահպանել աշadrությունը ու, ու երանգը։ Նախորդ հետազոտությունները նույնպես ցույց էին տվել, որ նարնջի հյութը լավացնում է ուղեղի աշխատանքը, բայց այդ հետազոտություններում մասնակիցները հյութը խմել էին ամեն օր մի քանի շաբաթ շարունակ։ Իսպանացի գիտնականները կարծելով, որ նարնջի օկտակարությունը թերագնահատվում է, նոր ուսումնասիրություն են ընתարկել նարնջին։ Ինչպես բացվել է, նանինջները 10 անգամ ավելի հարուստ են հակաօքսիդանտներով, քան կարծում էին նախկինում։ Նարնջի օක්տակարությունը կապում է նրա վիտամինային եզակի հարստության հետ։ Նարինջը վիտամին C-ի ահեստարարն է, որը ուժեղացնում է օրգանիզմի ապահովական ֆունկցիաները, ունի հակաօքսիդանտային եւ հակաբորբոքային հատկություններ։ բաժակ դրվող, Մեկ բաժակ նարնջի հյութ ներմեջ D վիտամինի խորուրդ տրվող օրեկան չափականակն է ապրանակում։ Առավելցն մեկ բաժակ նարնջի հյութը կապահովի օրվա ճարմությունն ու առողջությունը։ Նարնջի հյութը առողջության համար ամենաօգտակար ըմպելիքն է։ Ամերիկացի գիտնականները պարզել են, որ մարդու առողջության համար առավել օգտակար ըմպելիքը նարնջի հյութն է, որն ավելի լավ է խմել առավոտյան նախաճաշելիս։ Նյու Յորքի Buffalo համալսարանի հետազոտողների անցկացրած փորձին մասնակցել է 20-ից 40 տարեկան 30 մարդ։ Նրանց ամենօրյա սննդակարգը միանման է եղել՝ կազմված խոզապուխտով սենդվիչից, ծվածեղից եւ կարտոֆիլից։ Մասնակիցերին բաժանել են 3 խմբի։ Առաջին խմբի մասնակիցները սնունդ ընդունել են խացրած վարով, երկրորդ խումբը հասարակ ջրով, երրորդ խումբը թարմ կանված նարնջի հյութով։ Փորձի ընդացքում մասնակիցների ծորվան ծածկում մի քանի անգամ արյուն են վերցրել։ Արդյունքում երրորդ խմբի մասնակիցներին արյան մեջ հայտնաբերվել է գլյուկոզայի ցածր քանակություն եւ իմունային համակարգի ամրության համար պատասխանատու շատ նյութեր։ Նարնջի հյութը առողջության համար ամենաօգտակարը ֆելիքն է համարվել։ Երկար ժամերվանից հետո օրգանիզմին ինչպես երբևէ անդրաժեշտ է վերականգնվել։ Դրա համար պետք չէ վիտամիններ կուտալ։ Ալքարելի ուղակի հարիչով պատրաստել հյասկան ճម្պելիք եւ ստեղծել գառնանային տրամադրություն նարինջ, գազար, բանան։ Գազար 2 հատ, խնձոր 1 հատ, բանան 1 հատ, նարինջ 1 հատ, վարսակի փաթիլներ 1 բուր, նարնջի հյութ 0.5 լիտր։ Բոլոր մթերքները մաքրել, խնձորից եւ նարնջից հեռացնել կորիզները կտրատել մթերքները փոքրի քարակուսիների եւանրաացնել հարիչող ավելացնել վարսակի փաթիլները եւ մեկ անգամ եւս լավ խառնել որից հետո ավելացնել նարնջի հյութը եւ ինչպես հարկն է հարել սկանդինավյան ազգային հեքիաթերում նարինջը անվանել են անմահության խոնձոր որը մարդconsc բրկում է հիվանդություններից եւ մահից եւ իսկապես շատ քիչ մրգեր կարող են մրցել նարնջի հետ վիտամին C-ի քանակով Ժամանակակից դիետոլոգիական նարնջի օգտակարությունը կապում են նրա վիտամինային եզակի հարստության հետ։ Նարնջի կերևում շատ են օգտակար եթերային յուղերը։ Առողջության համար նարինջը վիտամին C-ի ողest տարան է, որը ուժեղացնում է օրգանիզմի ապաշտպանական ֆունկցիաները, օգնում է բակտերիալ եւ համաճարակային ինֆեկցիաների դեպքում, ունի հակաօքսիդանտային եւ հակաբորբոքային հատկություններ։ Նարնջի հյութը համեղ եւ タルմեցնող ըմպելիք է։ Նարնջի հյութը շատ լավ է ըմպել նախաճաշի ժամանակ, այն タルմացնում է եւ օգտակար է օրգանիզմի համար։ Օրական երկու բաժակ նարնջի հյութը լրացնում է մարդու օրգանիզմում վիտամին C-ի պահանջի 40-ից 64%։ Վիտամին C-ն միակ վիտամինն է, որը չի սինթեզվում մարդու օրգանիզմում, բայց շատ կարևոր հակաօքսիդանտ է, այն շատ լավ մաքրում է օրգանիզմը ազատ ռադիկալներից և մոլեկուլներից, որոնք վնաս են հասցնում հյուսվածքներին։ Գլյուկոզան եւ ճարպային սնունդը բորբոքային процеսներ են առաջացնում օրգանիզմում։ Բորբոքային ռեակցիաները, որը առաջանում մեր օրգանիզմում կարող են շաքարախտով հիվանդանալու պատճառ դառնալ։ Նարնջի հյութում պարունակվող բաղադրիչները կանխում են աճախջրերի եւ ճարպային սնունդի հետևանքով առաջացած վնասները։ Նարնջի հյութի պարբերաբար օգտագործումը կարող է բարելավել դիաստոլիկ զարկերակային ճնշումը։ Նարնջի հյութը կարկավորում է արյան ճնշումը եւ կանխում սրտանոթային հիվանդությունների առաջացումը։ Գիտնականների մի խումբ պնդում են, որ նարնջի հյութը իջեցնում է խոլեստերինի паյունակությունը արյան մեջ, սակայն այս փաստը դեռևս հաստատված չէ, եւ այդ ուղղությամբ իրականացվում են մի շարք կլինիկական հետազոտություններ։ Եթե պատրաստվում եք հյուրեր ընդունել եւ ձեզ անդրաժեշտ է մեծ քանակությամբ պապելիք, ապա այս բաղադրատոմսը դուք ճիշտ կանեք մտապահեք։ Այս քան հյութը կբավականացնի եւ դուր կգա բոլորին։ Այն սիրում են նաեւ փոքրիկները։ Կարող եք պատրաստել եւ դնել սառնարանում ու վայելել մի քանի օր։ Բաղադրիչները եւ պատրաստման եղանակը. 4 նարինջները լավ լվանալ, վրան երման, երման ջուր լցնել, չորացնել, դնել սարսախծիկում 2 ժամ կամ ավելի լավ է ամբողջ գիշեր։ Կտրատել ոչ մեծ կտորներով եւ անցկացնել մսաղացով։ Եռացնել 3 լիտր ջուր, ապա սառեցնել եւ տставить զանգվածը լցնել այդ ջրի մեջ։ Թողնել, որ թրմվի մոտ 10 րոպե։ Կամել կամիճով կամ 5 շերտ ցալաստանզիֆով։ Ստացված հյութին ավելացնել եւս 6 լիտր ջուր, 1 կիլոգրամ շաքարավազ, 30 գրամ կիտրոնաթթու, ամբողջը խառնել եւ թողնել թրմվի մոտ 1 ժամ։ Աջցունքում կստանաք 9 լիտր նարնջի անչափ համեղ հյութ։ Իսկ մնացորդով կարող եք պատրաստել մուրաբա, ավելացնելով ըստ ճաշակի շաքարավազ եւ մի փոքր գիտրոնաթթու։ Եփեք միկրոալիքային վարարանում կափարիճը փակ 3 անգամ 5 րոպեով դնելով եւ հանելով։ Ամեն անգամ հանելիս անպայման խառնեք եւ ըմպեք։ Նարնջեջի քաղցրի սպիտակ ծաղիկներն արևելքում համարվում են սիրո, իսկ Խոնաստանում՝ Դիանա աստվածուհու խորտանիշը։ Իսլամում նարնջենու ծաղիկը համարվել է պատխաբերության խորտանիշ, այն հյուսել են հարստացուների մազերին եւ զարթարել հագուստը։ 200 մլ նարնջի հյութը ապրոնակում է մարդու օրգանիզմին անդրաժեշտ մոլիբդենի մեկօրյա պահանջարքի 22.6%։ Սելենի և պղնձի 16%-ը, կալիումի 15, մագնեզիումի 5-8, երկաթի 5, ֆոսֆորի 4։ Պտղամսում կան 6-8% քաղցր տեսակներում 15% շաքարներ։ 1.2% կիտրոնաթթու, գլիկոզիդ, նարինգին, ֆիտոցիդներ, եթերային յուղեր, ներկանյութեր, ինոզիտ և ռուտին։ Բտղակերևի սպիտակ ճերտում կան շաքարներ, փոքր քանակությամբ թթուներ, եթերային յուղեր, զգալի քանակությամ պեկտինային միացություններ կare որը իմանալ որ պահպանման ժամկետն ավելացնելու նպատակով փթղի արտակին դեղնանարնջագույն իսկ երփեմը կարմիր շերտը մշակում են մոմով եւ կոնսերվանտերով այդ չերտն անդրաժեշտ է հերացնեն նարնջի կեղևը ու ունի առնվազն 3 օկտակար հատկություններ կարկավորում է խոլեստերինի մակարդակ նորգանիզմում եւ հերաշտում է վնասակար նյութերը ճնշում է աղիքային ворթերի եւ պաթոգեն ոչ օկտակար միկրոօրգանների կենսունակությունը Գերեվուն բարունակվող շաքարները արտակին ճերմտի տակ խթանում են ուղեղի աշխատանքը եւ ամրացնում են հիշողությունը։ Գերեվուն բարունակվող մեծականակ ֆիտոցիդները մակրում են օթը միկրոբներից։ Նարնջի հյութը կարկավորում է ճարպերի փոխանակությունը, նվազեցնում է ցածր խտություն ունեցող ճարպասպիտակուցների մակարդակ նարյան մեջ։ Կարգավորում է մարսողությունը ունին իհարեցնող հատկություն։ Աստիտալացի գիտնականների կարմիր բտղամիս ունեցող նարինջը կանխարգելում է գիրությունը եւ ուռուցքների առաջացման հավանականությունը։ Հյութը կամելուց առաջ նարինջը 10-ից 15 րոպե պահեք գոլ ջրի մեջ։ Նարինջից ստացվում է եթերային յուղ, որը վաճառվում է դեղատներում։ Օգտագործվում է 아րոմաթերապիայում, հորմոնալ խանգարումների, հիպերտոնիայի, դեպրեսիայի, լեղակային հիվանդության Քորկապության դիսբակտերիոզի դաշտանադաթարի սրտի աշխատանքի խանգարումների դեպքում նարնջի եթերային յուղը վերականգնում է մաշկի առանցկանությունը, պաշտպանում է անքնությունից, հանդես գստացում է յարթային համակարգը։ Բուրավետ յուղերով բուժման արժեstd ունի հնագույն պատմություն՝ առանձնահատկություններ եւ հակացուցումներ։ Այդ դիսպաճառով պետք է խորթակցել մասնագետի հետ։ Ստամոքսի ցածր թթվայնության ստամոքսա Բոլbi դեպքում խմեք 100% նարնջի թարմյուտ օրը 3 անգամ մտելուց 20 րոպե առաջ։